So you will have the simultaneous translation. Yes. You can turn it on. Հարգելի պարոն պետնախարար, ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանում։ Ձեր այս լավ հնարավորություն է անդրադառնալու հայ-բրիտանական երկկողմ օրակարգին եւ քննարկելու այն հարստացնելուն ուղղված մեր համատեղ քայլերը։ Մենք կարևորում ենք Հայաստանի եւ Միացյալ Թագավորության միջև հաստատված փոխգործակցությունը եւ լիահույս ենք, որ կկարողանանք համատեղ ջանքերով նոր լիցք հաղորդել փոխադարձ հետաքրություն ներկայացնող ոլորտներում մեր երկկողմ համագործակցությանը։ Կարևորում ենք Հայաստանի եւ Միացյալ Թագավորության միջև ազդարարված ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Լիահույս ենք, որ դա իր արտացոլումը կունենա նաեւ բազմակողմ հարթակներում մեր փոխգործակցության հարցում։ Հարգելի գործընկերներ, պետնախարար Դոքերթի հետ մենք պատրաստակամություն ենք հայտնել գործնական քայլեր ձեռնարկել նաեւ տնտեսական, գիտական, մշակութային ոլորտներում առկա ներուժը լիարժեք իրացնելու ուղղությամբ։ Չնայած նկատվող առևտրաշրջանառության ծավալի որոշակի աճին, հուսով ենք հաջորդ հանդիպումների ընթացքում արձանագրել այլ ավելի մեծ դինամիկա, դրական դինամիկա։ Երկուստեք կարևորել ենք նաև Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև հարաբերությունների իրավապայմանագրային հիմքի ամրապնդումը, մասնավորապես համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ստորագրման մասով։ Կարծում ենք, որ փոխադարձ բարձրաստիճան այցերի իրականացումը եւս այս ուղղությամբ խթան կհանդիսանա։ Պարոն Դոքերթի հետ անդրադարձել ենք նաև Հայաստանի բարեփոխումների հավակնոտ օրակարգին, ուղղված ժողովրդավարական ինստիտուտների եւ օրենքի գերակայության ամրապնդմանը, մարդու իրավունքների պաշտպանությանը, կոռուպցիայի դեմ անզիջում պայքարին եւ արդյունավետ կառավարման ապահովմանը։ Այս համատեքստում մենք արժևորում ենք Միացյալ Թագավորության շարունակական աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին։ Ցանկանում եմ հատուկ ողջունել մեր խորհրդարանների եւ հատկապես խորհրդարանական բարեկամական խմբերի միջև ակտիվ երկխոսությունը, որը եւս փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ շփման կարևոր հարթակ է։ Հարգելի ներկաներ, բնականաբար մեն այսօրվա քննարկումների առանցքում եղել են մեր տարածաշրջանի անվտանգության եւ կայունության հետ կապված զարգացումները։ Գործընկերոջս ներկայացրել եմ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Նշել եմ, որ գործընթացին զուգահեռ շարունակվում է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակումը։ Գործընկերոջս հետ քննարկման ժամանակ շեշտել եմ, որ Միջանցքի արգելափակումը լուրջ հումանիտար խնդիրներ է առաջացրել Լեռնային Ղարաբաղում, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղ մուտք ունեցող միակ միջազգային կազմակերպության Կարմիր Խաչի բնականոն գործունեության համար խոչընդոտների միջոցով։ Ակնհայտ է, որ այդ արգելափակումը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների քաղաքականության մաս է։ Եվս մեկ անգամ ընդգծել եմ միջազգային անվտանգության մանդատով ոշտված ՄԱԿ-ի անդամ պետությունների, այդ թվում ՄԱԿ անվտանգության խորհրդի մշտական անդամ Միացյալ Թագավորության կառուցողական ներգրավվածության եւ գործուն քայլեր ձեռնարկելու կարեւորությունը։ Այս համատեքստում ընդգծել եմ Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի Միջանցք միջազգային առաքելություն ուղարկելու, միջազգային մարդասիրական կազմակերպությունի անարգել մուտքն ապահովելու հրամայականը։ Մենք կարևորում ենք մեր միջազգային գործընկերների աջակցությունը նաև այնպիսի մարդասիրական հարցի լուծման գործում, ինչպիսին է Ադրբեջանի կողմից բոլոր հայ ռազմագերիների վերադարձի ապահովումը։ Չնայած բանակցային գործընթացին, Ադրբեջանը շարունակում է նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի օկուպացիան եւ սադրիչ գործողությունները, որոնք հակասում են Պրահայի եւ Սոչիի հանդիպումների արդյունքներով ընդունված հայտարարություններին։ Այս համատեքստում հիշեցնեմ հիմնարար դեր ունի Ալմատայի հռչակագիրը, որին հայկական կողմը մնում է հավատարիմ։ Գործընկերոջս վերահաստատել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իրականացնել 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության 9-րդ կետով եւ հունվարի 11-ի երրակողմ հայտարարությամբ նախատեսված տրանսպորտային ենթակառուցվածքների վերաբացումը, վերագործարկումը կողմերի ինքնիշխանության, իրավազորության, հավասարության, փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Եզրափակելով ընդգծեմ, որ տարածաշրջանում համապարփակ ու երկարատև կարգավորման համար առանցքային է բոլոր խնդիրներ առանց ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման լուծելու հանձնառությունը, տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հիման վրա սահմանազատման գործընթացի իրականացումը, մարդասիրական բնույթի խնդիրների
շուտապույտ լուծման հրամայականը, ինչպես նաև միջազգային երաշխավորված, միջազգային օրեն երաշխավորված երկխոսության մեխանիզմի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության խնդիրների հասցեագրումը։ Պարոն Դոքերտ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այսօրվա քննարկումների համար եւ սիրով խոսքը փոխանցում ձեզ։ Պարոնակրոս նախարար, անչափ շնորհակալ եմ այս խիստ ջերմ ընդունելության համար, անչափ ուրախ եմ այսօր այստեղ լինելու Երևանում։ Մեր հեռախոսազրույցներից հետո շատ ուրախ եմ այստեղ լինելու դեմարդեմ իսկապես մեծ հաճույքով եմ այս փաստերը ես հավաքել և երկխոսություններ ունեցել անշուշտ Միացյալ Թագավորության և Հայաստանի միջև հարաբերությունները շատ ընդարձակ տիրույթներ է ներառում, դա է թե կառավարման, տնտեսական բարեփոխումներ, առևտուրք, պաշտպանություն, մշակութային և կրթական կապեր է ներառում, և անշուշտ այսօրերի աջակցությունը ևս այս հակամարտությունը ազդում է այս ամենի վրա։ Միացյալ Թագավորության դիրքը Ղարաբաղի հակամարտության հետ կապված չի փոխվել, Միացյալ Թագավորությունը ուզում է տեսնել համապարփակ խաղաղություն, հնարավորինս շուտ, և մենք ամնապնդում ենք մեկ անգամ ևս ԵՄ-ը և ԱՄՆ-ի դիրքեր այդ ուղղությամբ։ Այսօր մենք ևս քննարկել ենք, փորձում ենք համագործակցություն ԱՄՆ-ին Հայաստանի և ՄԹ-ի միջև, և շատ ուրախ եի հայտարարելու մեկնարկելու այդ ռազմավարական երկխոսությունը, որը տեղի կունենա հուսանք այս տարվա երկրորդ կեսին, որը կընդլայնի և կխորհրդանի մեր համագործակցության եզրերը և հուսանք, որ դրական ընկալում կունենա։ Այս հանդիպման ընթացքում կհանդիպեմ նաև վարչապետ Փաշինյանի հետ, կխոսենք Միացյալ Թագավորության և Հայաստանի համագործակցության մասին և մշարունակական աջակցության մասին, Հայաստանի ժողովրդավար և տնտեսական բարեփոխումների օրակարգին, որը մենք անչափ կարևոր ենք համարում, սա է հանդիսանում բարգավաճման և զարգացման ակունքներ անվտանգության և խաղաղության համար։ Մենք շատ ուրախ ենք այն փոքրիկ, բայց կարևոր դերակատարումը, որ ունեցել ենք ձեր բարգավաճման ժողովրդավարության ուղղությամբ, և փորձում ենք էլ ավելի ամրացնել այս հարաբերությունները ապագայում, ուստի իսկապես մեկ անգամ ևս ցույց տվեք շնորհակալություն այդ ժամանակի և ձեր պատասխանատվության համար, շատ ուրախ եմ այսօր այստեղ լինելու Երևանում։ Հուսամ, որ սա շատ կարևոր և զգալի կարևորություն ունեցող այց կլինի այստեղ, շատ շնորհակալ եմ։ Luckily, currently at the moment, our Prime Minister also is asking. Վարչապետը ևս պատասխանում է հարցերի լրագրողների, ուստի լրագրողների մեծ մասը այնտեղ են, բայց դեռ տեսնում եմ, որ մի քանի գործընկերներ կան, որոնք անշուշտ որոշ հարցեր կցանկանան բարձրաձայնել։ Հնարավորություն յուրաքանչյուր կողմին, առաջին հարցը կուղենք իհարկե Միացյալ Թագավորության պետնախարարին, խնդրեմ հարցերի համար, խնդրեմ։ Հանրային հեռուստաընկերություն, Նորայ Շողիկյան, հարցս ուղղված է Միացյալ Թագավորության պետնախարարին։ Հետևել ենք նաև տարվա սկզբին, մասնավորապես փետրվարին Բաքու կատարած ծերայցին, այդ ժամանակ արդեն Ադրբեջանը 2 ամիս փակ էր պահում, հիմա էլ շարունակում է փակ պահել Լաչինի միջանցքը։ Գաղտնիք չէ, որ Միացյալ Թագավորությունը էներգետիկ համագործակցությունն է խորացնում Ադրբեջանի հետ, արդյոք որը նաև Ադրբեջանը որպես կանաչ լույս է օգտագործում իր ագրեսիվ պահվածքի համար, որպես կանաչ լույս է ընկալում, արդյոք Լաչինի միջանցքի հարցը բարձրացրել եք Բաքվում, ինչքան, եթե բարձրացրել եք, ինչքանով էր Ադրբեջանի պատասխանը ձեզ բավարարում, ու Միացյալ Թագավորությունը որպես ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամ երկիր ինչ կարող է անել, ինչպիսի լուծում կարող է ունենալ Լաչինի միջանցքի բացման հարցում։ Շնորհակալություն։ Well, thank you for your question. Շատ ուղղակի օրենք պատասխանեմ, այո, անշուշտ։ Ուղղակի օրեն այդ Բաքուում այդ հարցը բարձրացվել է, այո, դա կարևոր էր, կարևոր բաղադրիչ էր այդ հանդիպման համար։ Եվ մենք ազատ մարդկանց տեղափոխման հարցը բարձրացնել ենք, մեր հարաբերությունները այո, ևս կարևոր են, նույնքան կարևոր են, որքան Հայաստանը այդ այնքան Ադրբեջանն է, բայց մենք միշտ հստակ ենք եղել, որ այս շարունակական հակամարտությունը կայուն խաղաղության չի կարող հանգեցնել, մենք ուզում ենք կայուն խաղաղություն, և դա միայն կարող ենք հասնել սեղանի շուրջ, և դա է հենց պատճառը, որ մենք քաջալերում ենք ԵՄ-ի ԱՄՆ ֆորումը այս հարցը առաջ մղելու համար։ Մենք ազդեցություն կփորձենք կատարել բոլոր կողմերի վրա, փորձելով այս հարցը հանգուցալուծման բանալ։ Շնորհակալություն, երկրորդ հարցը նախարար Միրզանին։
Second question to Mr. Mirzan. Շնորհակալություն Նանեսահակյան Ազատություն ռադիոկայան։ Պարոն Միրզոյան, դուք անցյալ շաբաթ Մոսկվայում էիք, որտեղ բանակցել եք Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների հետ։ Ինչպես կամփոփեք այդ բանակցությունը, ինչպես եք գնահատում, և բանակցություններից հետո մասնավորապես պարոն Լավրովը հայտարարեց, որ առաջընթաց կա հատկապես կոմունիկացիաների ապաշրջափակման հարցում։ Խնդրում եմ կմանրամասնեք, դա ինչ է նշանակում, արդյոք խոսքը ճանապարհներին է վերաբերում, երկաթուղուն է վերաբերում, ինչ կարելի է սպասել այս հարցում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ կուզեի մեկ անգամ ևս շեշտել Հայաստանի հանձնառությունը և հաստատակամությունը կառուցել երկարատև և կայուն և արժանապատիվ խաղաղություն Հարավային Կովկասում։ Մենք մեր կողմից շատ կառուցողականոր ենք ներգրաված բանակցություններում հենց այս և այսպիսի խաղաղության տեսլականով։ Իհարկե հասկանալիորեն Հայաստանը միայնակ չի կարող կառուցողական քայլեր գործադրել, այս քայլերը պետք է լինեն փոխադարձ, և փոխադարձության դեպքում իսկապես կարող են երկարատև խաղաղության հիմք հանդիսանալ։ Վերադառնալով հարցին, ես ձեր թույլտվությամբ այդտեղ մի փոքրիկ շտկում կանեի, ես կգնահատեի կամ փոփեի ոչ միայն Մոսկվայում տեղ ունեցած բանակցությունները, այլև վերջին շրջանի բոլոր, գիտեք, շատ ինտենսիվ հանդիպումներու փուլ է ստացվել, վերջին շրջանի բոլոր հանդիպումները, սկսած Վաշինգտոնում, քառորդյա բանակցություններից ադրբեջանցի արտաքին գործերի նախարարի հետ և նրա պատվիրակության հետ, ապա Բրյուսելում երկրների ղեկավարների մակարդակով տեղ ունեցած հանդիպումները և հիմա նորից արդեն Մոսկվան։ Ես կուզեի ասել, որ Վաշինգտոնում մասնավորապես ևս որոշակի առաջընթաց ձեռք բերվեց այն առումով, որ խաղաղության պայմանագրի նախագծի ևս երկու հոդված հնարավոր եղավ համաձայնեցնել, բայց մի քանի այլ հոդվածների շուրջ հնարավոր եղավ իսկապես ուղիղ, երկար և անկեղծ խոսակցություն ծավալել, և կարող եմ առնվազն ասել, որ այդ խոսակցության ընթացքում կողմերը շատ ավելի լավ են հասկանում նաև մեկը մյուսի մտահոգությունները, նաև մեկը մյուսի մտադրությունները և առհասարակ պատկերացումները։ Սա ասում եմ ցույց տալու համար, որ բացի նշածս երկու հոդվածից, մի քանի հոդվածով էլ կարծում եմ, և հուսում եմ սա միայն իմ գնահատականը չի, ամենայն դեպս ինձ այդպես հավաստիացրել են մյուս կողմերը ևս, այս մյուս հոդվածների մասով ևս հավանականություն կա հգալ համաձայնության։ Անշուշտ կան հոդվածներ և կան թեմաներ, որոնք որտեղ դեր կողմերի դիրքորոշումները բավական հեռու են իրարից, և սրանք հասկանալիորեն են հոդվածներն են, որոնք առնչվում են ամենադժվար խնդիրներին, բայց այս ուղղությամբ ևս բավականին արդյունավետ քննարկում են եղել։ Հայաստանի համար սկզբունքային է, ինչպես և նախկինում, կարծեմ նաև հրապարակավ ինքս էլ ասել եմ, որոշակի ուտյուն ունենալ և սահմանել սահմանազատման գործընթացի համար։ Դուք նշեցիք նաև ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցը, իսկապես շատերի գնահատմամբ սա այն հարցն է, որտեղ կողմերը ամենամոտն են վերջնական կարգավորման։ Իմ դիրքորոշումը, մեր դիրքորոշումը չի փոխվել, քիչ առաջ, ռոպեներ առաջ ես ինքս կրկին մեծ հաշվով բարձրաձայնեցի այդ դիրքորոշումը։ Մենք պատրաստ ենք, և ավելին, մենք շահագրգռված ենք տարածաշրջանում կոմունիկացիաների ապաշրջափակման մեջ, և մենք պատկերացնում ենք իհարկե, որ այդ ապաշրջափակումը պետք է տեղի ունենա կողմերի ինքնիշխանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Ուզում եմ նորից շեշտել, մենք շահագրգիռ ենք այս կոմունիկացիաների ապաշրջափակման մեջ, և ինքներս կարծում ենք, որ պետք է քայլեր ձեռնարկել, որպեսզի այս ենթադրաբար ապաշրջափակվող ենթակառուցվածքները ոչ միայն երկու, այլև միջազգային մեծ գրավչություն ունենան։ Գիտեք, այսօրին աշխարհը այսպես վերանայում, վերագործարկում կամ զրոյից հաստատում է զանազան լոգիստիկ կոմունիկացիա նախագծեր, և ահա Հայաստանը հետաքրված է լինել այսպիսի նախագծերի մասը։ Այլ հարցեր էլ կան, որտեղ քննարկում, այսինքն ըստ էության ողջ սպեկտրով քննարկումները շարունակում են, մեծ հաշվով ներկայացրեցի, թե որ ուղղությամբ ուր ենք հասել։ Շնորհակալ եմ։ Okay, thank you. Thank you.
Thank you.